Առաջիկա օրվա ընթացքում հանրապետության տարածքում շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, քամին հարավային 50-ից 10 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ սպասվում է քամու ուժգնացում, մինչև 20-ից 25 մետր վարկյան։ Շիրակի մարզում գիշերը սպասվում է 5 աստիճան, ցերեկը 17 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը 10 աստիճան, ցերեկը 24 աստիճան տաքություն։